44 օրյա ինչպես ընդունված է գոչել Արցախյան վերջին պատերազմը մեր ընտանիքից խլեց մեր ամենաթանկը ոչ միայն մեր ընտանիքից ամբողջ հայազգից իհարկե մեր վիշտը մեր կորուստը շատ ծանր է ու շատ մեծ է ու մենք փորձում ենք մեր վիշտը ինչ որ բանով փառադել ինչ որ բանով մխիթարվել ինչ որ բանով սփոփվել մենք քնդրդուքի մեջ ենք որ ինչպես կարող ենք իմաստավորել մեր որդու նահատակությունը ինչպես կարող ենք հավերժացնել եթե այդ բառը ճիշտ է օգտագործել իր անունը իրանց ընդհատված կյանքը ու այդ հոգեբանական ծանր ապրումների մեջ ծնվեց մեր տղայի ընդհատված կյանքը ուրիշների կյանքի մեջ շարունակելու այդ գաղափարը որը հնարավոր իրականացնել բարեգործությամբ ուրիշի վշտին, ուրիշի ցավին, ուրիշի կարիքին ականջալու լինելով մենք որոշեցինք ստեղծել հիմնադրամ, որը բացառապես զբաղվի բարեգործությամբ, շնորհիվ իհարկե մեր աջակիցների, մեր նվիրատուների, մեր դոնորների եւ կարծում եմ, որ փորձը հաջողվեց, մենք արդեն ունենք բազմաթիվ մեզ դիմող շահառուներ որոնց մի մասին արդեն իսկ բավարարել ենք եւ այդ ծնողների երջանկությունը երբ որ դու ընդհարաճում ես իրեն ու իրան իր համար անելանելի թվացող իրավիճակում դու կարողանում ես ինչ որ կերպ մեղմել իր ցավը իր հուսահատությունը Եվ դու աջակցում ես իրեն, որպես իր երեխան բուժվի։ Աննկարագրելի է այդ մարդու երջանկությունը։ Կարոն Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի ադամնաբուժական ֆակուլտետի առաջի կուրսի ուսանող էր, մինչև բանակ զորակոչվել է։ Բանակ զորակոչվելու պատճառով ուսումը ընդհատվեց, ինքը պետք է բժիշկ դառնար ու բժշկի առաքելությամբ ապրեր, Մենք դրանով փորձում ենք այո այդ բուժված երեխեքի մեջ տեսնել իր երազանքների կամ գիսա թողած կյանքի շարունակությունը